Pare să-s polorit. Noris iesem, cascadum. Mi cani or verci. Merec, era să ne gal. Mer deri, uremen Հայաստանի հողատարածները հանցնելուց մի երկու օր վեց կարծեմ Արցախի բլոկադայից սկսելուց 111 կարծեմ օր վերջ Աննա Հակոբյանի հայ ասկի դրամարտոց որպես թասալիկ Am pasat la neluț, zărbar de luț, iar guga megor verci. Iar parten, agan haide, vor ai și șanul și un neră, tavajan agan ararkov, mega musin hedo, mer hairenica hansumen. Ies cascadum ca lumei, iar te sa vor ahranic nerengalis, hen sain deh, iar antratarța vor mega el av aftuen, mod vor mafios liner, mi cercă, uremen virahadat, antedarța vor ale Simonian ne. E ir pe noroșume de veți, inci pe sorbetke. Aselov tavajan, tavajan, tavajan. E azi așhada ghisnere inci modesan. E prnețin. E hedevesecte mer haiasani, ascan rabiducean, ascan jovina haka inci areți. Ուրեմն ինձ բռնել էին երեք հոգով կամ երկու հոգով եւ ասկայն ժողովի Հայաստանի Հանրապետության ասկայն ժողովի նախակահը ինձ մոտեցավ երեսիս թքեց Հայաստանի ասկայն ժողովի նախակահը իր հայրենակցի երեսին թքեց այլևս այս է գացությունը Այսքան դեգրադացված, ինչպես կսեն Հայաստանում, այսքան սկետնված է մեր հայրենիքի բադիվը, մեր իշխանությունները այնքան լգդիացած են եւ դա ուղղակի արդյունք է ժողովրդի ընդհանրապես վախկոտության եւ ասպարը պետք է արսեն արդեն ամորցության, այսինքն castrated որ գսեն անգլերեն մեր շպախտապար մեր հայ ժողովրդի մեծ մասը եւ իր վերնախավի մեծ մասը արդեն գրդված որ գսեն գրդված հավաքականությունը դարձած է ճանաչելի